Jen Huiling կամ պարզապես Jimmy-ն պատրաստվում է հեռանալ Միացյալ Նահանգներից։ Նա ժամանակներ ընդཐամենը մեկ ամիս առաջ օբերծրագի շրջանակներում ընտանիքում երեխաների խնամքով զբաղվելու համար։ Սակայն ամերիկյան ընտանիքի ապրելունը երезանքը վերածվեց մղձավանջի։ Ես այնքան գումար չեմ ծախսել ծրագրում ընդգրկվելու համար։ Նրանք ինձ ասացին, որ պետք է վերադառնամ Չինաստան։ Դա շատ անարդար և անհարգալից վերաբերմունք է։ This is spiked. Այս մասին է պատմում Ջիմի Թենային օկնականի իր աշխատանքից հետո։ Նա այդ հնարավորությունը ստացել էր CORPER American գործակալության միջոցով։ Ջիմի տեղավորվել էր Միայնակ ծնողի եւ նրա հինգամյա երկորյակ երեխաների հետ Նյու Ջերսիում։ Երեխաների խնամքի նրա պատկանությունները շաբաթական միջով 45 ժամ էին։ Want to experience American culture, want to experience American culture. Ես եկել եի Ամերիկայի ուզում էի ծանոթանալ ամերիկյան մշակույթին, զգալ ամերիկյան կյանքը, բարելավել իմ անգլերենը, սակայն ոչ ամբողջությամբ այնպես էլ չզգացի բնականոն ամերիկյան կյանքը։ Ջիմին 20.000 օտարերկրացի ուսանողներից մեկն էր, որոնք ադմենտարի գալիս են միացյալ նահանգներ աշխատելու որպես նայնօքնականներ։ Ծրագիրը վերահսկվում է Պետ դեպարտամենտի կողմից, սակայն այն իրականացնում են GoP-ի նման mass-նավոր գործակալությունները։ Պաշտոնապես թագինը պատահական շակութային փոխանակման խթանումն է սակայն ծրագիրը արժանացել է սուր քննադատության շատերի կողմից մասնակիցներին վերաբերվում են ինչպես ցարաների իսկ բողոքների դեպքում գործակալությունը պաշտում է ընտանիքի շահերը ծրագիրն ինքնին շատ քիչ ազդեցություն եւ լծակներ ունի կոնֆլիկտային իրավիճակները լուծելու համար այդ պատճառով մասնակիցները հաճախ լիովին կախված են հովանավոր գործակալությունից եթե ստիպված են լինում ըկել հյուրընկալող ընտանիքը they if they have to leave that host family Այսպես պատահեց նաև Ջիմի հետ, երբ հյուրընկալող ընտանիքի հայրը երехаների խնամքի հետ կապված բողոքեր ներկայացրել, կոփերի գործակալությունը պահանջել էր, որ Ջիմին նույն օրը եւ այդ հեռաներտանից։ Դայն կանան արթալ էր, ես շատ վրթովված եի, ասում ենա։ Կոփեր գործակալությունը չի արձագանքել Ջիմիի դեպքի վերաբերյալ հարցումներին։ Սակայն Ջիմի եւ Գործակալության միջեվ էլեկտրոնային հաղորդակցություններից բաց դարնում վեճի բնույթը։ Անտանիկի Էյդաբանդելը, որ ինդուստրը գտնվել է Ջիմիի կողպված սենյակում եւ որ Ջիմին 15 դրոպեյով միայնակ է թողել երկորյակներին։ Ջիմին վիճարկել է Անտանիկի բոլոր մեղադրանքները ննջասենյակի դուռը կողպելու կամ երեխաներին ուշադիր չհետևելու վերաբերյալ, ներկасնելով իր տեսակետը։ Այս դեպքի լավիճակներում գործակալությունը կարող է նոր ընտանիք փնտրել massna action-ի համար։ Սա հաշվության վերաբերյալ փաստաթուղթ է, որտեղ տուալտա լիսյուր անցնող ընտանիքի հետ խնդիրներ ծագելու դեպքում նոր ընտանիք տեղափոխվել։ Սա կան գործակալությունը Ջիմի դեպքում քայլեր չձեռնարկել եւ նոր ընտանի գտնելու հնարավորություն չինձրել։ Ողան այն որոշել է ուժը կործրել ճանաչել Ջիմի Մուդկի արտոնագիրը եւ խնդրել նրան ըկել երկիրը ճանաչ ըստ գործակալությունից ստացված էլեկտրոնային նամակի Ջիմին որովես խալքալ չեր կատարել։ Դրանք ինձ համար Թոմս գնացին ասում են ասում են ա եւ շարունակում այդ մեծ արանքները ներկայացրին դրանք հասարակ բաները ին որոնք կարելի էր հեշտությամբ հարտել հասเป դեպարտամենտի իվգոր ֆերի նման գործակալությունների տվյալների ընտանիկները եւ մասնակիցները մասնամբ գոհ են ծրագրի արդյունքներից սակայն մասնակիցների հետ մասնավոր շփումներից բարձե դառնում որ նոր ընտանիկ տեղափոխվող դիմումները շատ տարածված եւ երևույթ են որքան հաճախ շատ հաճախ Չնայած Պետ դեպարտամենտը իրաժարվել է դրամատրալ թալմտավյալներ ավելի վաղ զեկույցների համաձայն 2015 թվականին արձանագրվել է այդպեսի 2000 դեպք, կրկնակի անգամ դերազանցելով 2014-ի ցուցանիշը։ Գործակալությունը պետք է արդար վերաբերմունք դրսևորի մասնակիցների եւ յուրանկալող ընտանիքների նկատմամբ, այլ ոչ թե պարզապես ապաստանի ընտանիքի շահերը, իսկ մեզ դուրս բորոնդի։ Մուտքի արտոնագիրը չարգելելուց հետո Ջիմին ոչինչ չեր մնում քան լքել Միացյալ Նահանգները։ Պետդեպարտամենտը հստով է ըվործրագրի մասնակիցները վերադառնալովտուն կպահպանեն Ամերիկայի հետ կապերը եւ կխթանեն ամերիկյան արժեքների տարածումը։ Այն հարցին թե արդյոք Ջիմին կը փորձի դիմել ծրագրին նա պատասխանեց։ Չեմ կարծում։ Ամերիկայի ձայն Վաշինգտոն։